Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդի շոունը, այսօրվա թեման նորից աբարանցի նորում, գնացինք առաջ. Արա բենո, դու գիտես ասենք, որ աբարանցի նորում ձուկը ուտում խիա վրից անընդհատ ջուր խմում, չէ խի, որ ձուկը չխեղտվի. Սա աբարանցի նորոյին հարցնում, ասում են, ոնց ես ապես, մարդ հարցի պես լավ եմ. Սաբարանցի նորը ոչմ սենսորնի հեռախոս առնում, անգերոջը ցույց է տալիս, անգերն ասում է շնորհավոր, ախպեր լավ հեռախոս ասում, ապեր լավ հեռախոս ասում, բայց թույլ եք խափին կնոպկեքը չտվին։ Սաբարանցի նորոյի տղեն սառուցը վեկալում է ձեռը տենում է, որ տակիս կատկեթում, ասում արը չեմ ջոգում, արը այս անտերը ոչ մի տեղից ծակ չի, բայց ո՞ր դեից է չռում ես ջուրը։ Սաբարանցի նորոյի տղեն ասում աղբեր, ես քերոջս հետ եմ ամուսնանալու, որ ասում են, դու աննորմալ չես սրայի, գժվել ես, ինչ ես դուրս տալի, ասում աղբեր, հա դեմ, մեր մոտը տեն զուգադիպություններ ալնում էլի անընդհատ, ես էլ ուզում եմ շարունակեմ, ասում ինչ զուգադիպություն, ասում դենա օրինակ, պապը ստատուս հետ ամուսնաց է, հերս մորս հետ ամուսնաց է, ես էլ քերոջս հետ եմ ուզում ամուսնանալ։ Սաբարանցի նորոյին ասում են, ապեր, բխի շակալը չես ուտում, որ արասմը սուսար այդ ֆորգեն ժոկակցում։ Սաբարանցի նորոն գալիս է, ոբշում քաղաքապետարանը մտնում, ասում է, ցավը տանեմ, ես հրապարակ ու մնա, ասում է, ժողովրդին նայ ախպեր, ասում է, բա ախպեր, ոնց անենք, ես իմ փայի ուզում եմ ծախեմ։ Սաբարանցի նորոն գնում է, ոբշում տերդերի մոտ, ասում է, այ տեր, այ ջան, ես 10 տարի է պսակված ենք, երեխա չենք ունենում, նա խորտու գնամանում, էլ ես տերդերն, ասում է, ուրեմ գնում ես Երուսաղեմ, մի հատ մոմ ես վառում, ու գալիս ես, ու ամեն ինչ լավ կլինի։ Արես նորում ոպշմ տոմս մոմս առնում, ես շատ գիտեմ ինչ ծախսերի տակ անգնում, հլում հասնում է Երուսաղեմ, ոպշմ հետ է գալի, ոնց ալլում ես տերդերը մի օրը տենց գործերով գնում է աբարան, ասում արա, լե գնամ էտ աբարանցի նորոյն ստուն, տենամ էտի վերջը երեխա ունեցավ, թե չունեցավ, գնում է դուրը ծեցում արա մեկ է ներսից շուխուրով, արա մի 10-15 հատ երեխա դուս են գալ, ես տերդերը շշմած ասում է, ազիզ ջան ասում է, բա ձեր պապան ուր է այս երեխե ֆռում, ասում է, տերը այլ գնացել է Երուսաղեմ մոմերը հանգցնի։ Աբարանցի նորոյի հերը մեռնում է, ոպշմ մերը նստած վրեն լացել ու ցալում, բան ես տերդերն է գալի մոտիկանում, ես աբարանցի նորոյին ասում է, ախպերը մի երկուսին ենք վերցելու, ասում է, չէ այդ ցավը տանեմ, մաման մնում է։ Այն ոպշմ ես աբարանցի նորոն խալաձելնի կարնում, բերում դնում է տունը, դուրը բացում, թագում, բացում, թագում, բացում, թագում, անդատ ես կնիկն ասում, այմ արդ հետ ինչ ես անում, մտկնիկ ուզում մտ հասկնամ, ես դուրը որ թագվում է մեջի լուսը անջտվում է, թե չէ։ Սաբարանցի նորոն զանգում է վեգը, ասում է, կներեք ես խալաձելնիկը, որ մենք առել ենք, ես խալաձելնիկը ընդհանրապես չի աշխատում, ես աշխատողն ասում է, կներեք նայել եք շտեպցելիս նորմալ միացրած, ասում է, չի ասկիցը, դու գիտես ես ինչքան փող եմ սրան տվեկալու, մյա թե հոսանքիս միացնեմ։ Սաբարանցի նորոյի տղեն պսակվում է, ոչմ առաջի գիշերը կնգանը սկսում է քֆրտել, ես կնիկն ասում, հա բայց ես ինչ եմ արել, որ հայհոյում ես ինձ, ասում է, ոչի բան, պրոստա ադաթա էլի։ Ալը ոչմ ուժեղ սելլավ անձրևը գալի է Սաբարանցի նորոն բալկոնը ծխելուց ալնում, տենում է հարևանը վազելով էթում անձրևի տակով, ասում է, արա գագո, ասում է, էտ ուր ես գնում է տենց վազելով, արա ասում է, ախպեր անձրևը գալի, վազում եմ չթրջվեմ, հա ես էլ ասի բանա էլ է։ Սաբարանցի նորոն նստում է գազել, ոչմ ես գազելի շոֆերը սսնայմ է Սաբարանցի նորոյին մեկին նմանացնում է, ասում է, ցավը տանեմ, ասում է, դու կարող է գազել ես քշել, ասում է, չէ ախպեր, ես չեմ քշել, բայց լիքը նստել եմ։ Սաբարանցի նորոն ընդամենը մի զույգ նասկի է ունենում, ամեն օր միթայը հագնում է, միթայը լվում կախում է։ Աբարանցի նորոն որոշել է չայ խմի։ Աբարանցի նորոյին ստան կանդիցիոներն է։ 4 տարեկանից նստած սպասում է, որ լցվի։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։